Տերինչեր ասում, ուսապարկ, ես իմ ինչի ինչ։ Փաստը երևույթ այն է, որ այս պահին տեղի անում Հայաստանում շարունակվում է իշխանազարդման գործընթացը Վարդենիսի քաղաքապետարանից մինչև հանրապետության նախագահի պաշտոն։ Եվ սա իրականացվում է ոչ միայն բռնապետական այս հակումներից ելնելով, այլ հայրենիքը թշնամուն հանձնելու դավաճանական ծրագրի որպես բաղադրատարեր։ Իրա ինչի համար է պետք իշխանությունը տեղերում Վանաձոր, Վարդենիս, Փարաքար, Գյումրի, մնացած բոլոր տեղական ընտրությունները եւ այլն, որովհետեւ որպեսի անկախության հռչակագիրը հանեն սահմանադրությունից, դրա համար միակ ձևը հանրաքվեն։ Հանրաքվեն իրենք կազմակերպելու քաղաքական ռեսուրս չունեն, այսինքն հանրաքվեով չեն կարող ստանալ արդյունք։ Հետևաբար իրենց պետք է դանել կեղծիկներով տեղական ադմինիստրատիվ ուժերը գործադրելով։ Դրա համար հիմա զավթում են իշխանությունը տեղական մակարդակում, որտեղ նաև աններելի է նույնիսկ մի տեղ, որպեսի մի այլ համայնքի ղեկավար, որտեղ էլ որ հիմա ընտրվել են այլ համայնքի ղեկավարներ, նոր մեխանիզմներ են մտածում, թե դրանից ոնց ազատվեն, այդ քերական գործերը, որ լավի պատրաստ ծաղի համար դրածա։ Ահան իրավիճակ, ասենք Մամիկ Մնասլեյանի ընտրվելուց հետո այս մարդուն Արուշ Արուշյանը բավարարեն դա բանդիցը հաղթեցել, այն իր կարողությունը։ Եղածը դա չի, փակված մարդն է քեզ հաղթում։ Այսինքն նույնիսկ ամենափոքր կամ մեծ կապ չունի, տեղերում իշխանությունը զավթում են այդ չարապաստիկ հանրաքվեն անցկացնելու համար։ Բայց ասենք անցկացրին են հանրաքվեն, կընկեցին միջազգային պայմանագիրը, ի վերջու պիտի նախագահ զդա ստորագրի եւ հրապարակի, դե հիմա այս էլ անհուսալի մեկն էր, էլ այսինքն իրան բոլորի համար էլ անհուսալի էր սա, այնտեղ դա խոչ էր եկել պետական գործերով զբաղվել, որ մեկի կամ մյուսի համար հուսալի է եկել, իրա մասնավոր գործերը անելու իրա քաթարյան բոլորացիությունները ավարտած թողած գնաց։ Հիմա այդ իմաստով դեռևս վստահություն չեն ներշնչում, դրա համար դրան ճամփեցին, հիմա կդնեն մի մարդու այդ վիճակում Բարոյ Ղազարյան, այդքան ամուր իներ մարտինք իր ակադեմիայի մարտը նշանակում է, որ Նիկոլը բռնապետական վերջի բռնապետի վերջին մեխն է փորձում խփել։ Չալոյի հետևից չի քայլել, այդ արդեն բրծա։ Դե հիմա պետք է Չալոյի հետևից քայլազների ասֆալտից քերած բոմժ լինի։ Բերեն իշխանության, որ նրանք որևէ կարտիք չունենան, դա պարզ է, չէ՞, որ եթե ասենք իրանք քաղաքական թիմից ակնհայտ է, որ եթե մարդը այս պահին այս կառավարությունում քաղաքական պաշտոնա զբաղեցնում, նա այլևս չի կարա համարվի չեզոքության հավակնությունների մասին խոսի, որովհետև նա քաղաքական պաշտոնա զբաղեցնում այս կառավարությունում ընդ որում պատերազմից հետո։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանը դիշ որ առանջություն են ունեցել, ես կարծում եմ, որ կարող է ինչ որ փոշմանելու բան ի ներել կարելի է նրան։ Պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած յուրաքանչյուր մարդ մեր ժողովրդի։ Ընդ որում դա տարածվում է նաև արտգործնախարարության Արզումանյան, հա, որ համաձայնեց հետո աշխատել, հետո հրաժարվեց, հրաժարական տվեց։ Այդ արտգործնախարարն էր, ման չէ՞։ Այվազյան։ Այվազյան, հա, Այվազյան։ Պատերազմից հետո համաձայնեցին պատերազմից հետո։ Դե Վաղաշակի մասին չեք խոսում, Թյուրիմացու թափթուկա, որտեղ Այվանա Թուրքի ծնունդա ինքնա ստորագրել։ Գորիսի ճանապարհի հանձնել այդ այլանդակությունն է։ Վաղարշային, այո, չէ, հիմա պետք է անդադ ասվի, հա, պատասխանատվության։ Մի խոսքով ասածս էլ է, որ իրանց պետք է մի հատ ամուր մի արարած, որը բոլոր այս դավաճանական համաձայնագրերը անվերապահ առանց ՍԴ դիմելու, որտեղ ՍԴ դիմելն է չի, որ այդ ՍԴ-ն ես իմ անկախ մարվել, այդ համատրական դատարանը մենք փաստացի չունենք, այնտեղ ընդամենը երկու դատավոր եւ 7 օրինախախտ։ Այդ 7 օրինախախտը կյանքը ցույց են տվել, որ իրանց ենթադրենք, մարդը եթե պատրաստա, ասեն Նիկոլ Փաշինյանը գալիս է ձեզ այդ հանդիպան, հենց երեխուպես շարվեն պատիտակ, որ դրան ընդունեն, դրանք էլի համանդրական դատանի դատավոր, էլ ինչ ակնկալիք ունենաս, որ նրանք կարող են Նիկոլ Փաշինյանի վերած փաստաթղթի վերաբերյալ այլ կարծիք հայտնել։ Բայց ուղղակի ի՞նչն է ՍԴ դիմելու խնդիրը, որ միայն օրենքով սահմանված ընթացակարգերով 2-3 ամիս ուշանում է եւ իրանք հայրենիքը ճշտամուն ոչ միայն պետք է հանձնեն, այլ նրանց շուտ պետք է հանձնեն, այսինքն 2 ամիսն էլ կարևոր է։ Իս բարձր է հանրապետության նախագահը, ոչ մի եթե ասենք ընդնվում է իրանց ներկայացուցիչը, նման խնդիր չի ունենալու, ժամը 12:03 րոպե գործը մուտք կլինի նախագահի աշխատակազմ, 12:05 րոպե նախագահ կստորագրի եւ կհրապարակի։ Սրա համար է իշխանազարդումը։ Դրա համար ես կարծում եմ, որ ընդդիմությունը պետք է
ակտիվ, ոչ թե ակնկալելով, որ իրենց տեխնացուները պետք է ընտրվեն, այսինքն քաղաքական տեխնացուների մասին խոսեիք, հա՞։ Ես Դավիթ Շահնազարյան, Դավիթ Շահնազարյան առաջին անգամ այստեղ լսեցի այդ տեխնացուների այդ անունները։ Մամուլում արդեն հա։ Որպես պարզավ որ նրանք երեքն են ակնկալավոր այնպիսի գործիչներ են, որոնք որ անթերի նախ հաջողության դեպքում եթե ընտրվեն հանրապետության նախագահ կլինեն այս կարգավիճակում շատ լավ իրենց ֆունկցիաները կատարող, բայց եթե անգամ չկա շանս, որ նրանք պետք է ընտրվեն, դա չպետք է անդիմությանը թույլատրես, հա պայքարի այն ձևերից մեկն է, ինչի մասին որ անդիմությունը մեզ խոստացել է, այսինքն նրանք ընտրվելուց առաջ երբ որ մանդատները վերցնում էին, մեզ մի բան էին ասում, որ գնում են պայքարելու երբ խորհրդանում եւ խորհրդանից դուրս։ Խորհրդարանական ուղղությունը լսել, թե չեն լսում, բան։ Բայց որ առիթով պետքա պայքարեք, ի՞նչ ձևով պետքա պայքարեք, եթե կա հնարավոր, այսինքն նպատակը պետքա լինի ոչ թե այն, որ իրենց կողմից առաջադրված տեխնացում ընտրվի, միգուցե նաեւ ընտրվի, ասենք ի վերջո պետքա մտածել, որ նաեւ այդ քաղաքացիական պայմանագիր խմբակցության կազմում վերջո կարող է գտնվեն մարդիկ, որոնք իր վերջը դրանք պիտի ինչ-որ մի էտապից հետ կան, թե չէ գոնե ինչ որ իրան շարքերում էլի են եղել մարդիկ, չէ՞, որոնք ամեն մեկ ինչ որ մի էտապից ասել են, դուք դավաճաններ եք, դուք մեր ժողովրդի ճշնամիներն եք, դուրս են եկել, չէ՞, թե դրանց են 20 հոգի է, շատ կան, ասենք շատ են եղել, եթե հիմա եղել են, կար նշանակում որ կարող են էլի լինել, եւ միգուցե նախագահի մի տեխնացիոն եւ այս ընտրությունը կարող է հենց այդ առիթներից մեկն է, որ նաեւ նրանք էսպես ասած դարձի գան, նրանք նորից մարդկային կերպարանք ստանան, նրանց մեջի հայրենասիրական մարդկային գոնե բջիջներ, այդ մոլեկուլները առողջանան, սկսեն պայքարել եւ այլն, դա էլ է հնարավոր, բայց եթե նույնիսկ դա հնարավոր չի, ասենք նրանք մանկուրտներ են, նրանք մի SMS-ով պատվերներ կատարողներ են եւ այլն, անգամ այդ պարագայում չպետք է պայքարի դաշտը դատարկ թողնել, դրանց թողնել կոմֆորտ միջավայրում, որպեսզի նրանք գործնություն ծավալեն։ Ասկան ժողովի կանոնակարգը մենակ նախագահի տեխնացիոյի համար 1 ժամ ելույթի հնարավորություն է տալի, եւ չօգտվել այդ հնարավորությունից, չօգտվել այդ հարց ու պատասխանից, եւ մեր հանրությանը հուզող բոլոր խնդիրները ազգային ժողովի ամբիոնիս գլխավոր ամբիոնիս չներկայացնի, ես կարծում եմ, որ դա աններելի կլինի, եւ ես վստահ եմ, որ հուսով եմ, որ ընդդիմությունը առաջադրի տեխնացու 4-ը փայլուն տեխնացուները առաջադրել դեպքում ասած այդ 3 տեխնացուներից բացի կարծում եմ որ ընդդիմությունը նույնիսկ փորձառու մարդկանցից են այսօր, եթե նույնիսկ ոչ ակտիվ քաղաքական գործունեությամբ է զբաղվում, ընդդիմադիր հայաստանը ունեցող բազմաթիվ մտավորականներ, անվանի գործիչներ, նախկին դիվանագետներ եւ այլ մարդիկ կան, որոնք նախագահի պաշտոնի համար էլի կարող են լինել շատ լավ տեխնացուներ, այսինքն ես չեմ կարծում, որ առասարակ Մանուկյանի տեխնացիոնը լավ է։ Ինչու՞ չէ։ Բազմաթիվ մենք հիմա ասենք, թե չպետք է աշխատանք 2-3, 4 կամ 5-10 անուններ տալ։ Ընդդիմության շարքերում նրանց համակիրների թվում ես երևելի գործիչներ կան, որ նրանց անունները միայն ակնածանք առաջացնում մարդկանց մոտ։ Եվ պետք է այդպիսի տեխնացիոներով գնալ, ընտրել նրանցից մեկին, նայել նրանով որ կհամաձայնվի, այդ կարգավիճակին գնալ այդ պայքարին եւ լարվածությունը, եւ կարծում եմ որ նաեւ հասարակությունն էլ իգնալ իրավունք ունի, ենթադրենք եթե ազգային ժողովում քննարկումներ ա, ով է խանգարում որ մարդիկ գնան նաեւ ազգային ժողովի Բաքու, իրեն զորակցությունը հայտնեն, իրենց տեխնացիոին պահանջեն, ի վերջո ճանապարհներից մեկն անդիմություն է, որ դա ունի մեզ չգիտեն։ Այո, եւ շենքի դերսից եւ դրսից, ինչի մասին որ մեզ խոստացել են, եւ ես կարծում եմ որ սա առաջին լավ առիթներից մեկն է։ Շատ լավ, եւ